Պապ, խնդրում եմ, ինձ հեռախոս առ։ Հեռախոսն ի՞նչ ես անում։ Որ ձեզ զանգեմ։ Դու բարձր գոռա, մենք կգանք, մերդ հաստատ կգա։ Մեզ 10,000 դրամի սահմանների մեջ հեռախոս կտաք։ Պա, լավ էլի։ Այ, լավ, 9000։ Պապ, լավ էլի, սաղ ընկերներս արդեն նոր iPhone-ը ունեն։ Դե մի հատ ասեիր, քո համար է գողանային։ Այսինքն։ Դե ում հետ ասես ընկերություն ես անում, դե մենք հաստ գործող են։ Շատ լավն ա, պապ։ Հա, իրոք տզեց։ Տուփը կարաք, մենակ տուփը տվեք։ 8000 տալիս եմ։ Լավն են ձեր գները, ընտիր գներ են, ապարեկի ընտիր պայմաններ, 8 բանկի հետ աշխատում են, լավ։ Տզեց, պա, կվերցնենք, չէ՞։ Հա, անպայման, բալես կվերցնենք։ Դու ֆիքսի մետաստորակ, եթաս կաշխատես փող, կգաս ինքդ էլ կառնես, ես գնացի։ Պա, ստեղ trade-in է կա, հինը տալիս ես, մի բրեն ավելացնում ես, նորը տալիս են։ Հա, դզեց, ավտոյի մեջ հին ժակետ ունեմ, էդի կվերցնեմ։ Պա, հեռախոս։ Հա, չէ, լավ, չկպավ։ Հա, բախտը չբերեց, էլի։ Էսի պրոսպեկտ Պուշկին խաչմերուկն ենք, չէ՞։ Հա, պապ, հեռախոսս կտաս մոտս։ Հեռախոսս էս էլ կմտածենք, կոննա թե իմը։ Այ։